Վայ արա, ես ինչ ելավ։ Արի սուր է, ես երկար ժամանակ քաղաք չէի եկել, գլուխ ցաված, ես ուր եմ։ Ստոլնի, էս ինչ ռուսերեն ա։ Ամերիկայում սենց, մի րոպե գլուխս էլ ա ցավում ա։ Էս ինչ ա, վոգզալ, ոնց։ Արա ոնց։ Արա էս, արա RMRP արված սերվերում ենք։ Վայ ժողովուրդ, ինչ ա հիմա մենք, հիմա ինչ ենք անում։ Լկանեք, ես մի բան ենք անեմ։ Մակի արդեն նորմալ ուզում եմ քելեմ, չգիտես, ստե ինչ-որ բագեր է անում։ Կամ ինչ-որ բագ չէ, քելալն է նորմալ չի։ Վերջ։ Ժողովուրդ ջան, ես հայտնվել եմ RMRP-ում։ Ես հիշեցի, ես ընդ Ռադմիրում ավերի տվեցի, բայց ես չգիտեմ ոնց հայտնվա RMRP-ում։ Լավ, ժողովուրդ ջան, ինչ կատակներ։ Ես ներկա պահին գտնվում եմ RMRP արված սերվերում ու ոնց տենում եք, ես որ ստե բոմժ եմ։ Հա, բառի բուն իմաստով բոմժ եմ։ Բայց ես ժողովուրդ ջան, ամեն ինչ անել եմ, որ մենք ստանանք լիքը փող։ Ես ադմինի հետ խոսացել եմ ու ժողովուրդ ջան, հենց արդեն ես մի քանի օր կունենամ պրոմոկոդը։ Հիմա ես եկել եմ մի քիչ ծանոթանք այս սերվերի հետ ու գնանք։ Հիմա եկեք նստենք մեր ավտոն։ Բ, հա, Բ-ն է ես նստում։ Ինչպես մեզի միանա, ժողովուրդ ջան։ Մի օր կլինի վիդեո ու անպայման ձեզ ցույց կտամ ամեն մի քայլ։ Հիմա եկեք գնանք օրինակ խանութ 24/7, էսի խանութն է շարում, էս չէ։ Էս չէ։ Է, արա ռուսական խանութները էս կայֆն են։ Լեք եկել է, հələ ինչքան մարդ կա, ժողովուրդ ջան, նորեկ։ Ու էսի լավ է էս սերվերը, որ նորեկների համար ավտո է տալի։ Վայ, էս ինչքան բան կա։ Ես ունեմ 40,000, որ ստեից կարող մի հատ բուրգեր, մի երկու հատ վեկալենք, է, ստեից էլ ինչ կարող վեկալենք։ Սիմ քարտ ինչ է։ Հա, հեռախոս մենք ունենք։ Հա, մենք ևս ունեցանք համար, բայց այդ համարին չզանգեք, ով զանգել է, կնեղանա։ Հիմա ժողովուրդ ջան, եկեք տեսնենք իմ հեռախոսի մեջ ինչ կա։ Դոնատ։ Դենք, չէ, ստե մտածում ենք դոնատ պետք է լիներ, չէ։ Ուշադրություն դնում ենք էսի, որ վաղ, այսինքն ժամ, 3 ժամ հետո մենք ստանում ենք քեյս, որից չգիտեմ ինչ կտա, բայց եթե լավ բան տա, մենք անպայման կուրախանանք։ Սենց ասած էլի։ Հիմա ժողովուրդ ջան, ես եկեք մի հատ սիրուն բան անեմ։ Հələ կա եկի դեպ մանը ոնց ա խոսքի պրիվետ կարեմ, պրիվետ։ Էմիր, վադեք։ Լավ, ժողովուրդ ջան, ես սիմյա ընդունվելի եմ, նենց որ իմ լինելի ա սիմյայի անունը Երևանսկի։ Մեր սիմյային մեջ են Ջիքուիկը, երկրաշարժը, ովքեր գիտեն, Ջիքուիկ, սենց ասած։ Ու այսօր մենք հիմա այսքան ուսումնասիրեցինք մի քիչ տեղեր։ Ստե ծնվում եք դուք, ժողովուրդ ջան, հենց ստե։ Եկեք հիմա ես մի քիչ շտրաֆ ստացանք, 900 ռուբլի եղք։ Այս այդ շտրաֆը եմ ստանում խոսքի։ Ժողովուրդ ջան, ինձ կարեք բացատրեք, խի շտրաֆ։ Այ։ Հիմա եկեք ես մի քիչ առաջ քաշեմ։ Այ, ժողովուրդ ջան։ Այ, ինչ անենք։ Լավ, քանի որ ես մյուս սերիայում RMRP-ի խոսք եմ տալի, որ ես ադմիններին կգրեմ, որ մեզի նրանք գումար տան, ադմինը ու кейսը բացենք։ Հիմա դուք անպայման լայք դրեք ու բաժանորդագրվեք իմ ալիքին, դե ինչ, պակա-պակա։